Ունենք ծանրոց, ջումի, հիմա շամացույցը, բայց կարծեմ 1230 դրամ է կազմել, պատվել եմ նոյեմբերի 3-ներ կամ 13-ը չեմ հիշում, և գումարը հետ են ուղարկել մեկ ամիս առաջ, այս ապրանքը մնացել է ինձ անվճար, այստեղ սա երևի պիտի հանվի, չո պլաստմասը, իստմա սրաբացկույնը էլի շատ սիրուն կլինի, ինք էսպիսի տեսք ունի, այս վիրմանը, այս արգի վրա, այսպիսի տեսք ունի, այս կանը հոսով եմ օգտակար վիդյո էր, այս աշխատեց, պաստրուն մեջ էլեմենտ կա, հոսով եմ օգտակար վիդյո էր, ինձ շատ դուր եկավ, բայց այդ գուման ուղարկել են, ես այլի եմ ջումից պատվիրել ժամացույց ձերքի, ընդհանրապես գոհ եմ, տեսքը լավն է, գնի հետ կապված, գինը բավականին մատ չելի է, տեսք այդքան ինձ յոշվի չի, հիմա մոդայիկ, հիմիքվ համար բավականին մոդայիկ ժամացույց է, այսքանը զովեմ օգտակար վիդյո էր,